Շատ կուզեմ գրել ես խաղաղ գործեր։ Հավատացեք, որ շատ-շատ եմ փորձել։ Բայց ավաղ ցավոք սրտի չի ստացվում։ Ինձ ասում են, տես, գարուն է բացվում։ Իսկ դու տեսնում ես միմիայն վատը։ Տես, ոնց են ներկել մեր բակի պատը։ Պատը ներկել են, ճաքը չեն փակել։ Պարզապես ներկն է աչքներդ ծակել։ Առանց վարանել, առանց ամաչել, ասում են, տես թե ոնց է կանաչել մեր այգու ծառը նորերի գալով, ասում են նույնիսկ անկեղծ ժպտալով ու հավատալով իրենց ասացին, ավելի ստույգ իրենց լսածին, որ հնչեցնում են հեռուստացույցով։ Ոչ հացադուլով, ոչ նստացույցով չեմ կարողանա ես ապացուցել, որ թե բարձրացրած հարկեր եք լուծել, այդ դրանից չէ ծառը կանաչել։ Այն կանաչում է միշտ ամեն տարի։ Ասել եմ, կասեմ ու չեմ դադարի, որ թե հին, թե նոր ինձ համար խորթ են։ Քիչ ենք, բայց դրանք շատ ավելորդ են։ Մեր մի բուռ ազգին չափից դուրս շատ են։ Երբ ասում եք թողեք աշխատեն, ես ով եմ թողնեմ, ես չեմ խանգարում, բայց մի հրամցրեք ինձ լույս ու գարուն, թե սրանք բերին, թե նրանք տարան, եկել գլխերից դիմակով գառան, քարոզ են կարդում ու ավետարան, և թե հին, թե նոր ինձ համար նույն են, թե սև, թե սպիտակ, նույն արնագույն են։ Դե ականջ դրեք հոգուս բողոքին, դրեք նորերին հների կողքին ու պարզ կտեսնեք, թե նախկինները մեր տունը մտան, էս ներկաները մտան մեր հոգին ու սկսին մարդուն քայքայել ներսից, հրամանքներով ստացվելիք դրսից։ Այդ երբ էիք տեսել այսքան պառակտում, այդ երբ ենք մենք մեզ այսքան շատ ատում։ Աստծո սուրբ չեմ ես, ու ձեզ չեմ դատում, պարզապես ասեմ զուր եք հավատում սրանց խոսքերին, թե պատ ենք ներկել։ Ճշմարտությունը չեք կարող հերքել, երբ այն գալիս է Աստվածաշնչից, ախր մի խաբվեք ամեն ոչնչից։ Սուրբ Գիրքն ասում է, որ բաժանելը, մարդկանց իրար դեմ լարել, հանելը, դա չարի գործն է, հենց սատանայի, Աստծուն հավատալ, կրեդոն հայի։ 10 պատվիրանքներ, եթե չխախտվեին, անհնարին էր հայերը հաղթվեին։ Սուրբ գրքում փնտրեք հարցի բանալին, մի գողացիրը խախտին, թալանին, առանց լցրին իրենց տները։ Սուրբ թող չձևանան այստեղ հները։ Դե իսկ նորերը ստորքաշ, անարժան, առել խախտում են ամեն օր ու ժամ, մեծ պատվիրանքը գրված, մի ստիր։ Թե հայ ես եղբայր, ինքդ քեզ գտիր, էս թացն ու չորը իրարից զտիր, ու թե ատում ես, ինձ այնպես ատիր, ու թե դատում ես, ինձ այնպես դատիր, որ ինձ դատվելուց սրբերը ներեն, որ Հիսուսիս հետ գալու են վերեն։ Ու նրանք են ինձ հենց պաշտպանելու, ինձ կառափնարան ունեք տանելու, մեկ է, հոգուս ողջ ձայն եմ հանելու, լեզուս էլ կտրեք, սիրտս կպայթի ու չի լռելու, ձեռքերս կտրեք, վերքերիս արյամբ հաստատ ավելի բունդ եմ գրելու, ու գրելու եմ հենց միասնության դարավոր պատին, հաստատ մնալով իմ համոզմունքին ու իմ հավատին, որ ներկա, նախկին, տարբեր գույներով առել ու պատն են ներկում, նորացնում, որ մենք չտեսնենք։ Ճակն է ճեղք դարձել ու այդ մեծ ճեղքն են արդեն խորացնում։